Հայաստանի Հանրապետությունում կորոնավիրուսով վարակվածների թիվը մարտի 19-ի ժամը 15:00-ին 122-ն է։ Ըստ առողջապահության նախարար Արսեն Թորոսյանի, վարակվածների 40%-ը չի ջերմում, 60 տարեկանից բարձր 13 վարակված կա։ Ախտահարվածների կյանքին վտանգ չի սպառնում։ Հայաստանի Հանրապետության կառավարության պաշտոնական կայքից տեղեկանում ենք, որ ներկայումս Վերին Լարսի անցակետում գտնվում են մոտ 140 Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ։ Դոնի Ռոստովում Հայաստանի գլխավոր հյուպատոս Վարդան Աստոյանը ժամանել է անցակետ և տեղում համակարգում է մեր քաղաքացիներին սննդով և առաջին անհրաժեշտության պարագաներով ապահովելու աշխատանքները։ Ավելի վաղ Հայաստանի արտաքին գործերի նախարարությունը տեղեկացրել էր, որ անբարենպաստ եղանակային պայմանների պատճառով շարունակում է փակ մնալ Մծխեթա Ստեփան Ծմինդա Լարս ավտոճանապարհի Գուդաուրի Կոբի հատվածը։ Վրաստանի կառավարության որոշման համաձայն մարտի 18-ից բոլոր արտասահմանցիների մուտքը Վրաստան արգելված է։ Վերին Լարսի անցակետն անժամկետ փակ է օտարերկրացիների համար։ Ուստի Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարությունը մեր քաղաքացիներին հորդորում է Ռուսաստանից Հայաստան վերադառնալու համար օգտվել բացառապես օթային ուղիներից։ Հայաստանի Հանրապետության պաշտոնական կայքում հրապարակված տեղեկատվության համաձայն 2020 թվականի մարտի 17-ին Գանձապետարանում բացված ֆիզիկական անձանց և կազմակերպությունների վիրաբերությունից պետությանը կորոնավիրուսային վարակի կանխարգելման և հաղթահարման ապահովման համար ֆինանսական աջակցություն հաշվին մարտի 19-ի ժամը 14:30-ին մուտքերը կազմել են 100 միլիոն դրամ, ընդհանուր քանակը 650 վճարում։ Կորոնավիրուսի ախտահարումների տվյալների միջազգային վիճակագրության համաձայն այսօր հիվանդների քանակով Չինաստանը 7-րդն է իր ցուցանիշով, այս երկրում կա մոտ 7200 հիվանդ։ Հիվանդների քանակով առաջինն Իտալիան է 28700, երկրորդը Իսպանիան 13000 հիվանդ, երրորդը Գերմանիան 12700, չորրորդը Իրանն է 10500 հիվանդ, հինգերորդը Միացյալ Նահանգները 9200, վեցերորդը Ֆրանսիան է 8300 հիվանդ։